Շնորհակալություն, պարոն Ավանես, արդեն ասեց, բայց շատ ողբերգական է, որ իմ քայլը խմբակցության վերած նախագծի մեջ, ամիսներ մշակված նախագծի մեջ, այդքան տարածքներ կան. Պարոն Հովանեսյան, դուք ըստ էության այդ 38 հաստիքից, որ հարցս ավարտեմ, խնդրում եմ մի բառով դրան էլ արձագանքեք, 38 հաստիքից այն նախկին նախագիծը, որ վերվել էր ամիսներ առաջ, տեսուչներին կրճատելու հետ կապված, այդ 38-ից դա տենց ֆիգուրի ռվեց է կանում, ասում եք այսքան կրճատում է եղել, իրականում ըստ իս բավականին անիմաստ հաստիքներ կան, որովհետև գիտեք վարչական շրջանի ղեկավարները ունեն 1 կամ 2 տեղակալներ, ունեն աշխատակազմի ղեկավարներ, ասես վերած փաթեթավորած ինչ-որ ներկայացնում եք, ել չեմ խոսում, խնդրում եմ մասնավորապես արձագանքեք փող քաղաքապետի երկրորդ, եթե հանրությունը չգիտի, ասեմ, որ մեր բոլոր փող քաղաքապետերը ունեն օգնականներ նախատեսված։ Հիմա ասեք երկրորդ օգնականը, ինչին է միտված այդ մեկ, որովհետև եթե սա լիներ նախահեղափոխական շրջանում, նախկին իշխանությունների օրոք, վստահ եմ ես դալիճի նստած անձանց 50-ից 70%-ը ասելու էր, թե բա փող քաղաքապետի սիրուհու համար նախատեսված հաստիք է, կամ բարեկամի համար նախատեսված հաստիք է, հիմա ասեք, այդ հաստիքը ինչին է միտված և ում համար նախատեսված հաստիք է, ըստ իս այս նախագծի առնվազն կեսը հաստիքների անիմաստ է, ուրնոց եմ ասում, դուք փաթեթավորում եք ասելով, որ մենք կրճատում ենք, արե 38 հաստիք ենք կրճատել, բայց ըստ էության տեղ որևէ կրճատում չկա, որտեղ այս նախագիծը նախկինում պետք է գար, դուք մեծ բոլորը արեցիք ձեր խմբակցությունով, հանեցիք այս նախագիծը, հետո էլի բերեցիք ու դրա տակ կոչեցիք լիքը դե յուրե կամ դե ֆակտո սիրուհիների հաստիքներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եզրափակելով տարածքների բանը ասեմ, որ մեկ տարածքալ կար, պարզապես ես, այո, քանի որ խիստ պահանջատեր եմ, որոշեցի դրա մասին հայտնել և մեկն էլ այն կարծիքով բավարար շատ, և հիմա վերադառնամ այն հաստիքին և փող քաղաքապետի հաստիքին, ուրախ եմ, որ բոլոր հաստիքների փոփոխության ներկայացում, այսինքն այսքան հաստիքների մասով միայն այդ հաստիքի փոփոխությունն է հարց առաջացել ձեզ մոտ, հետևաբար նաև կհիմնավորեմ այդ փոփոխությունը և ձեր կողմից փաստորեն այլ հարցեր չկան կարևոր, դա շատ կարևոր է, ուրեմն նախագիծը ճիշտ են գրել, ուրեմն փող քաղաքապետերի մասով օգնականի ավելացումները 5-ից 7, հա, այսպես ասեմ, որ 5 օգնականը դառնում է 7 օգնական, պայմանավորվածը հետևելով, նախ եւ առաջ կարծում եմ տեսել եք, որ նոր փող քաղաքապետի պաշտոնի ավելացում կա այստեղ զորավակի մասով, դա ինչպես գիտեք օրենքի պահանջ է վերջերս ընդունված և մենք նաև մեր հաստիկացուցակը անպայման պետք է համապատասխանեցնեինք այդ օրենքի պահանջին և հետևաբար այդ նոր փող քաղաքապետի ավելացումը նաև իրենից ենթադրում է ոնց որ մնացած փող քաղաքապետերի մոտ իր փոքր աշխատակազմի առկայությունը մասնավորապես առնվազն օգնականի տեսքով։ Եվ ինչ վերաբերվում է ուրեմն վարչական շրջանների օգնականների կամ ևս մեկ օգնականի ավելացման, ասեմ հետևյալը, այդ հարցը, թե ինչու վարչական շրջանների ղեկավարները պետք է ունեն օգնականներ, եթե չէ, որ նրանք ունեն տեղակալներ, նույն հարցը կարող ենք տալ Երևանի քաղաքապետարանի մասով, մասնավորապես ասել, որ ինչու Երևանի քաղաքապետը պետք է ունենա օգնականներ, չէ, որ նա ունի, չգիտեմ, 4-5 ուրեմն տեղական, բայց բոլորս հասկանում ենք, որ եթե մեր տարբեր հարցերով կամ ինչ-որ մի տեղ այդ, չգիտեմ, կատարելու որևէ բան ստուգելու, վերստուգելու, վերահսկելու մասով կամ որևէ ինչ-որ այլ հանձնարարություն կատարելու մասով քաղաքապետը ամեն անգամ դիմի իր տեղակալներին, ես կարծում եմ, որ մենք մեր աշխատանքի բուն իմաստից կկտրվենք և լավ արդյունավետ աշխատանք չենք անի։ Նույնը վերաբերվում է վարչական շրջանների մասով, այսինքն ես խնդրում եմ, որպեսի օգնականի և տեղակալի գործառույթները իրարից տարանջատենք և դա հիմա
տիկին խաչատրյան շատ բանով, ես ձեզ գրավիրում եմ, ես ձեզ ներեղություն եկեք չնտատենք, ես ձեզ ցանկացած օր եւ ժամ, երբ ձեզ հարմար է, հրավիրում եմ ինձ մոտ եւ սիրով դուք կարող եք ծանոթանալ, թե ինչ ծավալի աշխատանքով են, օրինակ իմ օգնականները իրենց ընթացիկ օրվա մեջ աշխատանք կատարում։ Եվ մի բան էլ ասեմ, դա էլ ասեմ, եւս մեկ օգնականի հաստիկի ավելացում կա Երևանի քաղաքապետի առաջ տեղակալի մասով, ուրեմն Երևանի քաղաքապետը 4 օգնական ունի, Երևանի քաղաքապետի առաջ տեղակալի մասով դառնում է 2 օգնական, դա էլ կախված է ծավալից եւ նաեւ այն առանձնահատկությունից, որ Երևանի քաղաքապետի առաջ տեղակալը նաեւ որոշ դեպքերում փոխանում է Երևանի Տիկին Խաչատրյան, հեսա ձեզ ձայնի իրավում կտանք եւ խոսեք։ Պան Հովասյան, ավարտենք էլի բավականին, հեսա հարցեր ունեմ, դեր կարծում եմ բանկան։ Տիկին Խաչատրյան, հրավիրում եմ ինձ մոտ, իմ գրասենյակը, միասին իջնենք եւ շնորհակալություն պարոն Հովասյան։ Մարկոս Հարությունյան։ Ներողություն, ներողություն, պարոն քաղաքապետ արձագանքեմ, պարոն Հովանեսյան, ընդհանրապես որևէ բանով չհիմնավորեցիք, ներողություն եմ խնդրում, առնվազն այս դահլիճում կան 4 նախկին հավաքան ու անդամներ, ովքեր վստահաբար կհիշեն, այդ ու նաև ես, վստահաբար կհիշեն, մենք ինչ աղմուկ ենք բարձրացնում, երբ օրինակ նախկինում կային քաղաքապետի բազմաթիվ տեղակալներ, բազմաթիվ օգնականներ եւ այլն։ Հիմա օգնականի, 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 օգնական եք վերել։ Խնդրում եմ, կոչ արեք բոլորը, հարգելի փոխքաղաքապետեր, ձեր տեղակալները կլինեն, ձեր օգնականները կլինեն, ի վերջո միջանցքներից, երբ ներս գան ու սկսեն գործ անել, գուցե երկրորդ, երրորդի կարիքը չունենաք։